լրատվական ռադիո FM 106.5 Բարև ամենապահանջ կոտո հետաքրքրասեր ռադիո լսողին։ Լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում մեծ լուրերի թողարկումը։ Տաղավարու Մարիթարյանն ու Գարեգին Խումարյանն են աշխատում։ Նախ համառոտ այն ամենի մասին, ինչը անպայման կհետաքրքրի ձեզ։ Թշնամու լեզուն ակադեմիական մակարդակով ադրբեջաներին դասագիրքը լույս տեսավ։ Ի տարբերություն հարևան երկրում եղածների, այն զուտ ուսուցողական է եւ կարողջություն չի պարունակում։ Ուսումնասիրություններ հիմնականում անում են երեք ուղություններով՝ լեզու, ադրբեջաներեն լեզու արդյունքը սա է, գրականություն եւ պատմություն։ Ընտրություններից հետո ամենակնարկվող թեման կոալիցիայի կազմավորումն է։ Ում և ինչի համար է պետք կոալիցիան, ովքեր են լինելու այս խորհրդարանի գլխավոր հերոսները։ Արչևում նախագահական ընտրությունները կոալիցիան կլինի գրավականը, որ համաձայնությունը գործելու է։ Սև ամպեր են կուտակվել ԱՕՔՍ-ի շենքի գլխին։ Ասում են 130 տարվա պատմամշակութային արժեք ունեցող համաձայնեք քաղաքի ամենասիրուն շինության փոխարեն բարձրահարկ հյուրանոց է լինելու։ Ուղղակի կառլավան են փորը շենք կառուցելու համար։ Ձեր ռադիոընթունիչ 106.5 հաճախության վրա եւ այդպես էլ թողնա։ Այնինչ չի կարելի գնել մեծ փողերով, կարելի է գնել շատ մեծ փողերով։ Ազգային ժողովի ընտրություններից հետո առաջին միտքն է, որ գալիս է քաղաքագետների գլխում։ Այս օրերի ամենակնարկվող թեման կոալիցիայի կազմավորումն է։ Կարծիքները տարբեր են, երբեմն էլ շատ զգացմունքային։ Քաղաքագետներից շատերը համոզված են, որ առաջիկայում կոալիցիա կկազմեն հանրապետական, Բարգավաճ Հայաստան և օրինաց երկիր կուսակցությունները։ Ամենակննարկվողը հանրապետական և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների հարաբերություններն են։ Բանն այն է, որ եթե Բարգավաճ Հայաստանը նորից հանրապետականի հետ կոալիցիա կազմի, ստիպված կլինի նախագահական ընտրություններում սատարել գործող նախագահին։ Նման բան է պարտադրում անցած տարվա փետրվարին ստորագրված կոալիցիոն հուշագիրը։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից բացասական հայտարարությունները շարունակում են հնչել։ Վարդան Օսկանյանն օրինակ կտրականապես դեմ արտահայտվեց ՀԿ-ի հետ կոալիցիա կազմելու։ ՀԿ-ից ընտրված մեկ այլ պատգամավոր, Վահե Հովանիսյանը, իմաստ չի տեսնում իրենց մասնակցությունում հնարավոր կոալիցիային։ Իրենք ստացել են մեծամասնության ձայները և թող խորհրդարանում ստանձնեն ամբողջ պատասխանատվությունը, իր հերթին հայտարարեց ԲՀԿ անդամ Նաիրա Զոհրաբյանը։ Քաղաքական կոալիցիաներ տարբեր ժամանակներում, տարբեր ֆորմատներով միշտ էլ ձևավորվել են, այնպես որ այս անգամ ևս բացառել դա բոլոր քաղաքական ուժերի համար չեմ կարող։ Իրավիճակն այլ է Բարգավաճ Հայաստան կուսակցության մասնակցության առումով։ ԲՀԿ-ն ստացել է Հայաստանի պայմաններում շատ մեծ քանակությամբ իրական ձայներ, մոտ 500,000։ Ամեն ինչից բացի վտանգ կա ստանձնել պատասխանատվություն առանց արդյունավետ լծակների։ Այս ամենը նկատի ունենալով չեմ կարծում, թե Բարգավաճ Հայաստանի մասնակցությունը հնարավոր կոալիցիային ճիշտ է։ Սա էլ ԲՀԿ-յական Ստեփան Սարգսյանի կարծիքն է։ Հարցի շուրջ երկու թևի են բաժանվել նաև հանրապետական պատգամավորները։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ՀՀԿ-յականների մի մասն այնուամենայնիվ ցանկանում է կոալիցիա կազմել ԲՀԿ-ի և ՕԵԿ-ի հետ։ Բարգավաճ Հայաստանին այդպես զսպելու և իրեն ովանելու համար, գրում է թերթը։ Հանրապետական կուսակցության մի հատվածն էլ կտրականապես դեմ է և պնդում է, որ դրա անհրաժեշտությունը բացարձակապես չկա։ Հիշեցնենք Բարգավաճ Հայաստանի վերջին շրջանի կեցվածքը։ Մամուլում նաև այն կարծիքն է շրջանառվում, որ այդ ստեղծվելիք կոալիցիան երկար չի տևի։ Նույն նախագահի ընտրություններից հետո Սերժ Սարգսյանը վերջնականապես կջնջի Բարգավաճ Հայաստանին, հիշեցնելով ազգային ժողովի ընտրությունների ողջ ընթացքում այդ կուսակցության ընդդիմադիր պահվածքը։ Քաղաքական դաշտում հնարավոր է ձևավորվի երկկուսակցական համակարգ։ Մայիսի 6-ի ընտրություններից հետո նման եզրահանգման է եկել քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Ըստ քաղաքագետի, այդ երկու կուսակցություններն են հանրապետականն ու գնալով ավելի ընդլայնվող Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Ինչ վերաբերում է գործող կոալիցիայի պահպանմանը, ապա Շիրինյանը կարծում է, որ դա առաջին հերթին անհրաժեշտ է հանրապետական կուսակցությանը։ Միակ հնարավորությունը, որ կար հանրապետական կուսակցության և Բարգավաճի միջև, լիներ ոչ թե դաշինք կոալիցիա, այլ լիներ համագործակցություն։ Այսինքն խնդիրն է, որ կայացած հանրապետական կուսակցության կողքին կայանար նաև լիարժեքի իմաստով Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, և նրանք ունեն կոնկրետ շահեր, սա այն դասական իմաստով կուսակցություն չի, որ ասենք հաշվես և այլն և այլն։ Հիմա որ թևը գերակշռություն կստանա Բարգավաճի մեջ, դա էլ հարցը կլուծի, բայց
ես մի վատ զգացողություն ունեմ։ Կոալիցիան առաջանա, եթե վարգավաճի մեջ քաղաքական թև կա, թև գոյություն ունի, վստահ եմ, որ դա կառանձնանա, որը լավ չէր լինի։ Ես կուզենայի, որ երբ քաղաքական համակարգն առաջանա այնպես, ինչպես ամերիկյան քաղաքական համակարգն, ինչու եմ ես դա ասում, որովհետև ես երկուսը շատ են առաջանցել մնացած չորսի։ Դեռ մնացածները ըստ էության մարգինալ վիճակի մեջ են մեղվել այս օրերին։ Հիմա հետո կվերակենդանանան, կկարողանան իրենց տեղը գտնել, չգիտեմ, բայց բոլոր դեպքերում ես սրանք շատ են առաջ մեղված։ Մեկը ունի որակյալ մեծամասնություն, կառավարող կուսակցության մասին է խոսքը, մյուսը հզոր թափով առաջ մեղվեց։ Ճիշտ կլներ, որ համագործակցեին, բայց նաև վնաս չգրեր։ Մամուլում ակտիվ քննարկում են նաև ժառանգություն, Հայաստանի Հանրապետական կուսակցություն, Բարգավաճ Հայաստան կուսակցությունների և Հայ ազգային կոնգրեսը դիմադիր Դաշինքի միջև հնարավոր կոալիցիայի ստեղծման հարցը։ Շարունակում է տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի տնօրեն Ռիչարդ Կիրակոսյանը։ Were surprised. Շատ մարդիկ զարմացած են ժառանգությունով. In terms of sacrificing. Զարմացած են, որ ժառանգություն կուսակցությունը իր, այսպես ասած, ակնառու որոշ պատգամավորները զոհաբերեց նոր ժողովրդավարների, նոր դեմոկրատների հետ դաշին կազմելու համար. Ինձ համար ցավալի կլինի, որ ժառանգությունը ցանկացած տեսակ համաձայնություն գա իշխանությունների հետ. Բայց իրական անդիմադիր ուժը հիմա Հայ ազգային կոնգրեսն է։ Ագահ այն բանից, ամեն դուր է գալուց, դուր չի գալի, բայց հաշվի առնելով անդիմադիր ուժը։ Վերլուծաբաններն ասում են, որ քաղաքագիտական առումով կոալիցիայի ձևավորումն ըստ էության սխալ է, քանի որ հանրապետական կուսակցությունը սահմանադրական մեծամասնության համար անհրաժեշտ 66 հոգու փոխարեն այժմ ունի 70 պատգամավոր, ասել է, թե ինքն է իրադրության տերը, ու նման պայմաններում կոալիցիոն փաստաթուղթ ստորագրելը մեղմ ասած կդիտվի նախագահի ընտրություններին ընդառաջ քայլ։ Մեզ է միանում քաղաքագետ Ստեփան Դանելյանը։ Կոալիցիայի իմաստը ես տեսնում եմ միայն մի դեպքում, երբ որ կոալիցիայի ձևավորվում կոալիցիայի ստեղծում կառավարություն ձևավորելու համար։ Մենք տեսնում ենք, որ հանրապետական կուսակցությունը ինքնուրույն կարող է կառավարություն ձևավորել և նաև պատասխանատվություն կրել։ Սակայն հնարավոր է, որ հանրապետական կուսակցությունը գնա կոալիցիայի Բարգավաճ Հայաստանի հետ կառավարություն ձևավորելու համար միայն մի դեպքում, արչևում նախագահական ընտրություններ են, և եթե իրեն գան որոշակի պայմանավորվածության ապագա նախագահական ընտրությունների մասին, այդ դեպքում այդ կոալիցիան կլինի այդ գրավականը, որ այդ համաձայնությունը գործելու է, այլ դեպքում կոալիցիան որևէ իմաստ չունի։ Սև ամպեր են կուտակվել ԱՕՔՍ-ի շենքի գլխին։ Շենքը կարծես թե քանդում են, իսկ այն ընդգրկված է Երևան քաղաքի պատմության ու մշակութային անշարժ հուշարձանների պետական ցուցակում և ունի պատմական նշանակություն։ ԱՕՔՍ-ի շենքը կառուցել են դեռևս խորհրդային ժամանակաշրջանից առաջ։ 1910 թվականին Աֆրիկյանը եւ մի շարք այլ բարերարներ այն կառուցել են ջրծաղիկի համաճարակից տարապող հիվանդներին այստեղ բուժելու համար։ 1950-ական թվականների սկզբին նախկին հիվանդանոցի շենքի ետնամասում ավելացվել էր մի նոր հատված, որն էլ այժմ քանդում են։ 130 տարվա պատմամշակութային արժեք ունեցող շինության փոխարեն, ըստ տարածված տեղեկությունների, բարձրահարկ հյուրանոց է լինելու։ Տարածքը ձեռք է բերել Local Developers ընկերությունը, շենքը սկսեցին քանդել ընտրությունների նախորդ օրը։ Այն մասին, որ շենքը քանդվում է, հազանգեցին մի քանի քաղաքացիական նախաձեռնություններ։ Նրանց խոսքերով պատմական կառույցը կարող է զոհ գնալ բիզնեսային ցնորքի ալիքին։ Մեզ է միանում մեր քաղաքի նախաձեռնության անդամ Վարդան Գերավետյանը։ Ես պահին ոչ մի բան չի գնում, որովհետև իրենց ընդհանրը թույլտվություն ունեին փոսորակ փորելու հետազոտման նպատակով, բայց իրենք ոչ թե հետազոտման նպատակով են փորել, այլ ուղղակի կառլավան են փորել շենք կառուցելու համար։ Մշակույթի նախարարությունում ասացին, որ Սամվել Մայրապետյանը պատրաստվում է 7 հարկանի հյուրանոցային համալիրը տեղ կառուցի, հետագա բարեկարգումով շրջապատը, բայց ոչ թե բարեկարգել ԱՕՔՍ-ի շենքը։ ԱՕՔՍ-ի շենքը ուղղակի, ասում եմ, բարի ունի մաստով քանդվել, բացի դրանից Աբովյան 3/1 շենքը, որ կա այդ անկյունում Պուշկին Աբովյան հատվածում, եթե կառուցվի այդ կատլավանը, որ փորվել, եթե ուղղությունը նայեք, ուղիղ գնում էր այդ ԱՕՔՍ-ի շենքի վրա, որը իրանց թված որ ավելորդ, որ ուղղանկյուն ստանան։ Այսինքն այդ շենքի բնակիչների պահնելը այստեղ խնդիր կա, որովհետև եթե 7 հարկանի շենք ինքը կառուցեց, իսկ ԱՕՔՍ-ի ներքևի շենքը, սև շենքը նորից մշակույթի կոթող,
լավ հուշարձանա։ Հիմա եթե իրենք մոտավորապես 70 մետր սանտիմետր տարածությամբ ոնց որ պատրաստվում են այդ շենքը դնեն, դուք ոնց եք պատկերացնում, որտեղ հակահրդեհային խնդիրներ ա, այսինքն հյուրանոցը բացելու ա պատուհանը ու նայի ուղիղ դիմացի շենքի պատուհանի մեջ, չլսված բան ա, որտեղ ընդեղ դուռ կա, պատուհան կա ու նույնը հակառակ, այսինքն մշակույթի կոթողը ոչ թե ինքը հենց շենքն ա պահպանվում, այլ այդ միջավայրը նաև իր շրջապատը, իսկ դա չի կարելի այնպես բռնել, խցկել արանքները։ Ոնց որ բացի աղօքսից կա նաև այս երկրորդ խնդիրը, որի վրա ես չեմ բացառում, որ նույնպես Մայրապետյանի ուրեմն ախորժակը բացվի։ Մշակութային հուշարձանների պահպանման գործակալությունում, սակայն, վստահեցնում են, որ ոչ ոք չի պատրաստվում քանդել աոքսի շենքը։ Հերքում են նաև մշակույթի նախարարությունում։ Շենքը ոչ թե քանդվում է, այլ ամրացվում, իսկ հետևում որևէ շինարարություն չի կարող լինել։ Այսօր ԵՄ-ի թղթակիցին ասել են մշակույթի նախարարության հասարակայնության հետ կապերի բաժնից։ Նրանց խոսքով այդ շենքը քանդելու համար պետք է տրվեր մշակույթի նախարարության թույլտվությունը, որը չի տրվել։ Նշենք, որ Երևանի քաղաքապետարանի հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Արթուր Գևորքյանն էլ ասում է, որ իր տեղեկություններով շենքը ոչ թե քանդվում է, այլ հետնամասում շինարարություն է ընդանում, իսկ նման շենքը քանդելու համար պետք է մշակույթի նախարարության թույլտվություն, որովհետև քաղաքապետարանը զբաղվում է միայն շինթույլտվություն տրամադրելու։ Դարձյալ Մեզեմյանում Վարդան Գերավեցյանը։ Միանշանակ ստում են իրենք, որովհետև ինչ ա նշանակում բարեկարգել, եթե դրեցին օրը ցերեկով, կրանը դրեց ու քանդեց, ուղակի քանդեց, քարերը ոչ համարակալվել են, այս պահին իրանք նախագիծ չունեն, կա հաստատված փաստաթղթեր, չկա կառավարության որոշում, բարեկարգումը դա նայ ա, ես որ ինչ-որ փոշի ա նստել կամ ինչ-որ մի քարը կոտրվել ա, դու բերում ես մի քիչ ինչ-որ ուզում ես տեսի բերես, բայց որ դնում ես շենքի մի մասը քանդում ես, դա ի՞նչ բարեկարգ, հեքիաթ ա, դա բացարձակ ստախոսություն ա, ինչը սկսվեց Արևիկ Քսանվելյանից և Կարո Այվազյանից, որոնք փորձում են հարությանը մոլորության մեջ գցեն, որովհետև այդ քանդման պրոցեսն էլ ենք մենք նկարել, բոլորն էլ տեսել են, թե ինչ էր ու ինչի վերածվել, հետագա բախտը թե ինչ ա լինելու, ասեմ ու բացարձակ ոչ ոք չգիտի, ոչ մշակույթի նախարարությունը գիտի, ոչ էլ են, բոլորը նստած սպասում են, թե լոկալ դիվելոպերսի տնօրեն Սամվել Մայրապետյանը հերթական անգամ ինչ երաշխություն ուրեմն կպատվիրի, որ բոլորը դրա տակ պարեն։